բժիշկը եւ հումանիստ եւ որպես հայ քաղաքացի, որը թե երևի թե պապերից է ժառանգել էր այս հողակտորը շացիելու գաղափարն ու միտքը, անպայման արհավիրքների ժամանակ պարտավորված ենք լցվելու համընդհանուր մի գործի ու իրար լսելով փորձենք դուրս գանք այդ վիճակից։ Առանց այդ գաղափարով առաջնորդվել մենք ոչ մի տեղ չենք գնա, չենք հասնի։ Ռոբոտ իմացան, որ էլի հակառակորդի առաջխաղացում կա, հրետակոծում է Ստեփանակերտը, ավելի լուրջ մասշտաբային է, քանի որ Ապելյանին արդեն իսկ ծանոթացանք տարբեր մեր կոլեգաների հետ, մեկս մյուսին զանգելով ինչ կա, ինչ վիճակ է, իմացանք, որ Մարտունի հոսպիտալում կոնկրետ դիմացնոտային մասնակետի անհրաժեշտություն կա, միանգամից արդեն գնացինք հաղորդագրություն եկավ, որ ամեն վարկյան կարող հոսպիտալը հրթրակոծի, արա կազմակերպվեց, տեղափոխվեց Գիշեգյուղի դպրոցը, որը վերապրոֆիլավորվեց որպես հոսպիտալ։ Տարբեր տեղից զանգեր ենք ստանում մեր կոլեգաներից, մեր ընկերներից, այդ ու նաև Սարգիս Իսմանուկյան, որ ինչ վիճակա, ոնց հա ինչ վիճակա, ոնց ինձ տպավորեցին, ոնց իր տեղը չէր գտնում, էլի ամենցը փորձում էր գար։ Ես էլ տենց ամեն դեպքում հաշվառում եմ հանգամանքը, պատերազմ էլի չես կարա ասի ինչ իր վիճակ եւ ինչ ընթացք ունենա, ամեն դեպքում ասում էի, որտեղ մասնագետը կա եւ այլ եւ այլ ու վերջ։ Դե մանը գալի չէ գտնում, անհասանելի էր նորայրը, գիտեմ Մարտակերտ պետք է լինի, որտեղ արմատներով Մարտակերտի է, հաստատ համոզված էի, որ Մարտակերտի հոսպիտալում կգտնեմ, մի ձև կապն ստեղծվում էս նորայրի հետ, ուր ես, ինչ ես անում, ասում դու չի խոսում, պարզ բան է Մարտի դաշտ, ասի լավ գալիս եմ, բա գալիս ես ինչ անես, ասի գալիս եմ քո կողք կլինեմ, ձերքեր էին պետք, այդեղ պետք չէին պլաստիկ վիրաբույժներ, պետք չէին նեյրոխիր, այդեղ ձերքեր էին պետք, այդեղ ոգի էր պետք։ Սարգիսը մեզ ստեղծություն, հաջողություն չի մաղթել ու գնաց է, ինքը իր մեքենայով մենակ առանց ճանապարհ իմանալու ասել է նորայրի մոտ, չնայած որ փորձում էի ինչ-որ ձև համոզել, որ հետ արի, մայրիկը վատաբան, ասում էր ոչինչ, դուք գաք, տեղ լավ կլինի, ես գնացի, մեծ հպարտություն եմ ապրել, մեծ։ Մեկ էր տենց կեսոր ակով նստած Սարգիսը մտավ էլ ես ենց, ոնց որ ոչ ենա ուրախանաս, որ ասեմ պատերազմական իրավիճակը, առաջնագիծը, ինքը տենց առաջնագծին բավականին մոտիկա գտնվում, մի այլ զգացմունք էր էլի իմ համար, քաղաքացիական կյանքում լինելով ընկեր ու հիմա ընկերոջ հետ պատերազմական իրավիճակում, դա մի այլ ինքնավստահություն է։ Շատ դժվար էր, անգամ որ հիմա հետ եմ նայում, մտածում եմ ոնց են կարողացել այդ օրերը հաղթահարել, բայց այն գաղափարը, որ գիտակցում էի, որ այնտեղ կյանքեր են փրկվում, այնտեղ շատ ու շատ է իրանց անհրաժեշտությունը, դա ինձ հույս ու ուժ էր տալիս այդ ամենին դիմանալու համար։ Նույն դեպքեր, որ առաջնագծում հրետակոծության կամ մարտից հետո վիրավորների քանակը շատ է լինում, հոսպիտալից մի քանի հոգի կայինք, Մանուկյան Սարգիսներ, ես էի, հոսպիտալի պետն էի, մասնակցում էինք առաջնագծին, հենց վիրավորների տարահանումը դեպի հոսպիտալ։ Ես հիշում եմ Մարտակերտում, երբ որ ես ու նորայրն իրար հետ էինք վիրահատում, այնպիսի իրավիճակ էր, որ երկուսս եւ արագ պետք է գործես եւ պետք է հաշվի առնես ժամանակը, այդ վայրը, թե որտեղ ես դու գործում, ու բնականաբար որոշումներ են կայացվել, որը որ ասու աջակցությամբ եղե եւ այո, մեզ շնորհել է այն հատկությունները, որոնք մենք ունենք։ Հետպատերազմյան շրջանում սկսեցինք զբաղվել եսի մասնակցության որպես դիմացուտային վիրաբույժ, դեմքի ամբողջականության վերականգնում, որ մեր վիրավորների կյանքի որակը ինչ որ չափ փորձենք բարելավել։ Ինքնաբանել են, դեմքը անդամանում են։ Շահամանակը ո՞վ է։
ցավոք դեռ ունենք շատ վիրավորներ, որոնք կարիք ունեն շատ վիրահատությունների, թե ես, թե նորայրը ընդունում ենք ոնց որ մեր հարազատի ամեն մեկի հետ հավասար հուզվում ենք, հավասար սենց սրտատրոպ սպասում ենք իրանց վիրահատության արդյունքներին, մեր անցած վիրահատությունը, երբ որ 9 ժամ տևեց, հուզվում էի, համ մի կողմից հպարտանում ու զարմանում էի, վիրահատությունից հետո ասում էի, ոնց որ, չգիտեմ, Աստված վիրահատեր քո ձեռքերով, այտենց, չգիտեմ ինչքանով աճիշտ, որ այդպես եմ ասում, բայց կա այդ, մենակ մարդու ձեռքերի շնորհքը չի, այլ… Ստեղծվեցին ընտանեկան կապեր, դարձանք կնքահայր, կնքամայր. Պատերազմից հետո հոգեբանորեն շփվել սեփական վիրահատված կյանքի որակը փոխված երիտասարդի հետ, որը որ վերջում կարող է նաև քեզ հույս տալ, թե բժիշկան ամեն ինչ լավ կլինի, մի մտածի, մենք կանք ու պետք է լինենք։ Հենց այդ սեպտեմբերի 27-ին հայրիկիս նախաձեռնությամբ մեր սրբավայրերից մեկում Խաչքար էինք տեղադրում, ու երբ որ այդ բոթը լսեցինք, մենք այդ գործընթացների մեջ էինք, առակ այդ ամեն ինչը կազմակերպեցինք, Խաչքարը դրեցինք։ 2020 թվականի այդ վերաբրումներից հետո, այդ ամեն ինչից հետո 2021 թվականին, երբ որ հոսպիտալի կազմով եռաբլուրում էինք, այդտեղ ասացի ինձ օգնեք, այն հոսպիտալում, որտեղ որ գործունեություն ենք ծավալել, Խաչքար տեղադրենք, անցած տարի կարացանք Գիշի գյուղի դպրոցում, Հայաթում, որտեղ որ հոսպիտալ ենք ծավալել, վերհառնել Խաչքար, օծել, այո, պաշտպանել այդ Խաչքարը։ Արի բալես։ Սարգիսի հետ պատերազմից հետո ոնց որ սենց ամեն մեկս միշտ համարում ենք ընտանիքի անդամ, որովհետև նենց ճանապարհ ենք հասցել, նենց իրավիճակ էր եղել, որ կարողա տեղից մենք կենթանի դուրս չգայինք, էլ այսպես ասեմ, մենք ընկերներ ենք եղել, հետո արդեն դրան ավելացա որպես մարտական ընկեր։ Այդ ճամփեքով, որ մենք իրար հետ անցանք, այդ մեր ընկերությունը, մեր ընտանեկան ջերմությունները շատ ուրիշ մի գույներ ստացավ, շատ ուրիշ զգացումներ ունեցանք, ու հիմա մեր կապը մի ուրիշ կապ է, որը որ և պարտավորեցնող է, և շատ սիրուն է, և շատ սիրելի է։ Մեր արցախցի ընկերների հետ շփվեցին, նորայրի մանկության ընկերների, ու հասկացա, որ մեր հայ հողն ու բնությունը հայ տղամարդուն շնորհելը ընկեր լինելու, հայր լինելու, որդի լինելու մեծագույն պատգամը, որ չպետի կորցնենք ժամանակի ու տարածության մեջ։ Հասանք նրան, որ երևի թե այսօր կարողանում ենք պայքարելու մի նոր ճիղ գտնել մեր մեջ, վերաիմաստավորել ինչի համար էին մեր հայրերը այս ամեն ճամփեն անցել, մենք ինչ արեցինք, հիմա ինչ ենք ուզում անել։ Հիմա մենք պետք է ապրենք, մենք ուզում ենք ապրել ու մենք ապրենք այս հողակտորի վրա, դրա ամենամեծագույն գաղափարն էլ հենց իմ փոքրիկիս լույս աշխարհ գալն էր անցած տարվա դեկտեմբերին, հենց այդ գաղափարով, որի խտացված էր և վրեժ, և վերածնունդ, ու իմ Վահագը սեն վերածնունդ էր, որը որ շարունակի իր պապերի, իր հոր ընկերների գործը, ու այո, խելամիտ համառների ու անվախների աշխարհը։ Խելամիտ համառներն ու անվախներն են, որ կարողանում են իրանց հողակտորներին տերեղներ, տիրություն լինել իրենց տանը, դռանը, իրանց խաչքարերին։